Նախկինում, երբ որ մի որևէ թղթապանակ հայտնվում էր իր սեղանի, ինքը գիտեր, որ այդ թղթապանակը, որ ինքը արավ տանի պտտի ստորագրած հետ բերի, դրա արդյունքում ստանալու է գրպանն դնելու $100, օրինակ, $100. Եվ դա իր համար շատ կոնկրետ խթան էր, որ ինքը գնա արագ կարգավորի, գրի, բերի, այն ինչ որ պակասա դնի մեջը, հիմա թղթապանակը էլի ուրիշ ձեր որևէ մեկի թղթապանակ իր սեղանն է, ինքը նստած է, ասում է, ես ինչ ունեմ մեջը, որ մի հատ էլ բան անեմ, գնամ ես ու թղթապանակները տենց ամիսներով մնում են սեղանները, որտեւ ինքը շահագրգռություն չունի, հլա մի բան էլ նեղված է, որ այս կառավարությունը կամ այս վարչապետը փակել է իր կողմնակի եկամտի ճանապարհը, ասում է, թղթապանակը տենց տեղից կմնաս ու չի չարժի, տեղիցդ, քանի որ ինձ զրկել ես այդ եկամտի։ Հիմա մեր խնդիրը այս թղթապանակի արագ շրջանառության հարցը լուծելն ամենակարևոր հարցը։